նվիրվում է ֆաշիզմը հաղթած բոլոր ազգերի հերոսների հիշատակին։ ՝ 1941 թվականին գերմանացիները գրավել էին Լիբավանավահանգիստը։ Կուրլանդիան շրջափակման մեջ էր։ Այն գրավելու խորհրդային հրամանատարության բազմաթիվ փորձերը տապալվում։ 1944 թվականից Մերձբալթյան առաջին ճակատի ղեկավարն էր ԽՍՀՄ մարշալ, ազգությամբ հայ Հովհաննես Բաղրամյան, ծագումով Ղարաբաղից, Չարդախլու գյուղից։ Բաղրամյանն իր հուշերում գրում է, որ 1944 թվականի դեկտեմբերի 14-ին կազմակերպվեց հերթական օպերացիա։ Այդ գործողությանը մասնակցեց ազգությամբ հայ, ծագումով Շուշիից, Նելսոն Ստեփանյան։ Այդ գործողությանը մասնակցել է նաև իմ տատը, օդաչու Լիդիա Շուլայկինը։ Նա եղել է ծովային ավիացիայի միակ կինոթաչու։ Հորս պապը 9-րդ գործանիչային գնդի հրամանատար Ավթանդիլ Ջափարիձեն էր։ Ամուսինս 47-րդ գնդի կոմիսար Գեորգի Նիկոլայևիչ Կիբիզովի Շարավյանն է։ Ես Ղազախուհի եմ, ապրում ենք Ղազախստանի Նուրսուլթան քաղաքում։ Ես գործանիչի օթաչու Անատոլի Լաշկևիչի ծորն եմ, Բելորուս։ Պապս գրել է, որ ըստ նախնական պլանի Նելսոն Ստեփանյանը չպիտի մասնակցեր օպերացիային, որովհետև նա արդեն արել էր ավելին, քան մարդը կարող է անել հայրենիքի համար։ Հանակ բան չի, կես տարվա ընթացքում 50 նավ խորտակել է։ Իմ պապը էստոնացի Յոհան Էրմը, օդաչու էր, Յուսուպ Ակայևի ինկերը։ Նա պատմում էր, որ Նելսոն Ստեփանյանը մոտեցել է Յուսուպ Ակայևին, ձեռքը դրել նրա ուսին ու ասել. «Գունդը կղեկավարեմ ես, դու դեռ կհասցնես»։ Ալեքսեյ Ռումյանցևը, իմ մեծ պապը, իմանալով, որ Ակայևի փոխարեն Նելսոն Ստեփանյանն է թռչելու, կարծել էր, թե Ստեփանյանը իր փոխարեն ուրիշ գնդացրորդի կընտրի և սափրվել էր։ Ըստ օդաչուների սնահավատության, թռիչքի օրը սափրվել չի կարելի, բայց պարզվեց, Ռումյանցևն է թռչելու Ստեփանյանի հետ։ Նելսոն Ստեփանյանը մոտենալով ինքնաթիռին պահանջեց, որ Ռումյանցևը դուրս գա ինքնաթիռից։ Ավելի լավ է մեկը զոհվի, քան երկուսը։ Պապը ստիպված թաքուն վերադարձել է ինքնաթիռ և աննկատ նստել հատակին։ Նելսոն Ստեփանյանը համոզվելու համար թռիչքից առաջ ևս մեկ անգամ հարցնում է, արդյոք Ռումյանցևը ինքնաթիռում է, թե ոչ։ Բայց տեխնիկական պատասխանատու ուկրաինացի Լիսենկոն, չուզանալով, որ հրամանատարը միայնակ թռչի, ստիպված ստում է, ասելով ոչ։ Մեր ներքևում Բալթիկ ծովի գորշ ջրերն են։ Ես գտնվում եմ հրամանատարական ինքնաթիռից 50 մետր հեռավորության վրա։ Մոտենալով Լիբավային, պարզ տեսնում ենք բազմաթիվ նավեր։ Քաղաքից հյուսիս-արևելք անտառի վրա բարձրացավ փոշու երկար սյուն։ Նելսոն Ստեփանյանը ինքնաթիռի առաջնամասը թեքեց ներքև, ավելի լավ տեսադաշտ ապահովեց և ռադիոկապով հաղորդեց՝ պատրաստվել հարձակման։ Լսվեցին զենիթային համակարգերի առաջին հարվածները։ Պապս գրում է, հայացքս կտրելով լագ 3-ի և Focke Wulf 190-ի մենամարտի տեսարանից, հայացքս ուղղեցի Ստեփանյանի ինքնաթիռի աջ թևի ուղությամբ, որն արդեն սկսել էր այրվել գերմանական երկու գործանիշների գնդացրային կրակից։ Նշանի տակ առա Նելսոնի ինքնաթիռը խոցած գերմանական առաջատար գործանիչը և ուղղահայաց կրակով ոչնչացրեցի այն։ Այնուհետև մնացած իլերի հետ ոչնչացրեցին նաև Նելսոնին խոցած երկրորդ գերմանական գործանիչը։ Ռադիոկապով անընդհատ լսվում էր. Նելսոնի համար, Նելսոնի համար, Նելսոնիստվիս։ Նրա բազմած գնդից զոհվեցին շատերը, ինքն էլ նրա հետ թռած շտուրման Ռումյանցևն էլ։ Շատերը, փառք ու պատիվ մեր հերոսներին։ Իմ տատը ապրել է երկար, մինչև 1995 թվականը։ Նա ասում էր, որ Նելսոն Ստեփանյանի մահից հետո խորհրդային օդաչուները թռիչքից առաջ միշտ գոչում էին. Անուն հայրենիքի, անուն Նելսոն Ստեփանյանի։ Չնայած բազմաթիվ մարդկային կորուստների, օդաչուները կատարեցին իրենց առջև դրված մարտական բարդագույն առաջադրանքը։ Փառահեղ մարտական ուղի անցած 259 մարտական թռիչքներից և ոչ մեկում չընկրկած ֆաշիստների ահու սարսափը դարձած շուշեցի Նելսոն Ստեփանյանի վերջին ճակատագրական թռիչքից 3 ամիս անց նրան շնորհվեց ԽՍՀՄ կրկնակի հերոսի կոչում։
Հայեր, վրացիներ, ռուսներ, ուկրաինացիներ, ղազախներ, դաղստանցիներ եւ շատ ուրիշներ։ Հերոսներ, որ ուսուսի տված մարտնչեցին եւ իրենց կյանքը դրեցին ընդհանուր հաղթանակի զոհասեղանին։ Ֆաշիզմ եւ այլատացություն քարոզող ուժը տապալվեց, բախվելով այլազգի ընկերոջ համար կյանքը տալու պատրաստ հերոսների, մեր պապերի վճռական միասնականությանը։